առաջին ակումբը, այսպես ասեմ, ակադեմիայից հետո Արադ Արմենիան էր, 2020 թվականին, եթե չեմ սխալվում, այդ ժամանակ դուք 17 տարեկան էիք, չէ՞։ Իսկ ինչ էր 17 տարեկան տղայի համար խաղալ Արադ Արմենիայի հիմնական թիմում։ Ինչ կասեք։ Ճիշտն ասած, շատ անսպասելի ստացվեց իմ նորամուտի խաղը, հիշում եմ, չէի սպասում, խաղում էի Արադ Արմենիա 2-ում, այդ ժամանակ մարզիչը իսպանացի էր, Արադ Արմենիայի գլխավոր թիմում արդեն, եւ շատ անսպասելի եղավ, ես ուղղակի ինձ ասել էին, որ պետքա պահեստայինների նստարանին գտնվեմ, ու շատ անսպասելի հայտնվեցի դաշտում ու երևի խաղից հետո չէի հավատում, որ տենց բան ա եղել, շատ ուրախ էի։ Այսինքն Արադ Արմենիա 2-ում էիք եւ փոխարինման դուրս գալով արդեն մնացիք հիմնական թիմում։ Արդեն մնացի հիմնական թիմում, նրանց հետ էի մարզվում, ճիշտ է, շատ խաղաժամանակ սկզբից չէի ստանում, բայց հետո արդեն սկսեցի խաղաժամանակ ստանալը։